Ուզբեկստանում կայանալիք ծանրամարդի երիտասարդների աշխարհի առաջնությանը Մելիք Ղուկասյանի գլխավորած ծանրամարդի տղամարդկանց ընտրանին կմասնակցի 5 մարզիկով։ Մարզիչը հավաքականում ընդգրկել է նրանց, ովքեր ունակ են մեդալ նվաճելու։ Աշխարհի երիտասարդների առաջնությունում մեդալների համար կպայքարեն 67 կիլոգրամ քաշային Գոր Սահակյանը, 81 կիլոգրամ քաշայիններ Կարեն Մարկարյանն ու Սուրեն Գրիգորյանը, 96 կիլոգրամ քաշային Գարիկ Կարապետյանը եւ 102 կիլոգրամ քաշային Պետրոս Պետրոսյանը։ Այս բոլոր 5 ծանրորդներն էլ պատանեկան տարիքում ասել են իրենց խոսքը, Հայաստան բերելով տարբեր հարգի մեդալներ։ Ժամանակն է պատվո հարթակ բարձրանալ արդեն երիտասարդների մրցահարթակում։ Բոլոր տղաները, ովքեր որ գնում են, առաջ անգամ են մասնակցում 20 տարեկան իր աշխարհի առաջնությանը։ Ու ասենք աշխարհի առաջնությունը ուրիշ է, եվրոպայինն է ուրիշ է։ Հիմա կաշկանդվածություն, բան ինչ կար նրանց մեջ, մենք հանում ենք այդ կաշկանդվածությունը, նրանց բացատրում ենք, որ դուք պիտի գնաք ու կռիվ տաք։ Պատանիների Եվրոպայի չեմպիոն Գոր Սահակյանը նշում է, որ զգալի բարելավել է կիլոգրամները։ Ճիշտ է, աշխարհի առաջնությունում մրցակցությունն անհամեմատ թեժ է լինելու, բայց հույս ունի, որ ձեռնունայն չի վերադառնա։ Լավ մարզավիճակի մեջ ենք, անցել ենք լավ մարզումների միջով, պատրաստվում ենք այդ աշխարհությանը, ճիշտ է, 20 թիվը խանգարեց մեզ, որ էլի աշխարհի առաջնություն ենք ստացում, խանգարեց կորոնան, պանդեմիան, բայց գնում ենք մեդալի համար։ Իրենց նախորդ ցուցանիշները զգալիորեն բարելավված մրցավայր կմեկնեն նաև պատանեկան օլիմպիական խաղերի չեմպիոն և երիտասարդների Եվրոպայի բրոնզե մեդալակիր Կարեն Մարկարյանն ու 102 կիլոգրամ քաշային պատանիների Եվրոպայի փոխչեմպիոն Պետրոս Պետրոսյանը։ Ընդհանուր առմամբ ծանրամարտի այս հավաքականը մեր ազգային ընտրանու դարբնոցն է և այս տղաները հետագայում համալրելու են մեծահասակների ընտրանու կազմը։ Այդ բրոնզը 2015 թվականին եմ նվաճել, իսկ հիմա մարզավիճակը շատ դավ է, որովհետև արդեն երկու ուսումնամարզական հավաք ենք մասնակցել երկար ժամանակ և բավարար միջոցներ ենք մեզ տրամադրել, որպեսզի կարողանանք ավելի բարձր մեդալներ նվաճել։ Եվրոպայի առաջնության ես հանդես եկածից հիմա ամեն վարժությունից մոտ 20 կիլոգրամ ավելացրել եմ։ Աշխարհի առաջնությանը բնականաբար պետք է շատ բարձրացնեմ, որպեսզի մեդալներ գրավեմ։ Մենք մեդալային ակնկալիք ունենք նաև կանանց պայքարում, որտեղ հանդես են գալու Միլենա Խաչատրյանն ու Լիաննա Գյուրջանը։ Եթե Լիաննան ցույց տա այն արդյունքը, ինչը նա արեց մեծահասակների Եվրոպայի առաջնությունում, ապա կհավակնի աշխարհի չեմպիոնի տիտղոսին։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։